Ամենակալ անարատ աստված, անսկիզբ հայր, անտեսանելի, անբովանդակելի, անպատմելի, անպարագրելի, անփոփոխելի, անիմանալի, անհասանելի, որ միայն դու անմաչելի լույսի մեջ բնակված ես, անմահություն ունես, որ քո խոսքով ստեղծեցիր երկինքն ու երկիրը, ծովն ու ցամաքը, և դրանց մեջ եղած բոլոր արարածներին, և քո հոգով գոյացան բոլոր ստեղծվածները, և մարդկային ազգի նկատմամբ քո անչափելի սիրո պատճառով ուղարկեցիր քո միածին որդուն, փրկելու մեզ Ադամի անեծքից, նա որ երկնքից իջնելով սուրբ հոգով մարմնացավ սուրբ և անարատ կույս Մարիամից, և մարդկային բոլոր կրքերը կրելով բացի մեղքից, ազատեց մեզ մեղքի բեռից, և մեզ համար խաչի ու մահվան համբերելով մեզ փրկեց Սատանայի ծառայությունից և կուրքերի երկրպագությունից, և մեզ սովորեցրեց ամենասուրբ երրորդությանդ գլուխ և ծունկ խոնարել, աղոտք մատուցել և մեղքերի թողություն խնդրել, և հարությունից հետո զանազան նշաններով 40 օր երևաց իր աշակերտներին, նրանց հետ հացով հաղորդվելով կենսաբեր տնօրենության հավատքի հաստատության համար, և իր հարության 43-րդ օրը երկինք վերանալիս ձեռքը դրեց աշակերտների վրա և օրհնեց, նրանց տալով առաքինության կատարյալ շնորհները, և նրանց միտքը բացեց հասկանալու գրքերը, և նրանց պատվիրեց մնալ Երուսաղեմում, սպասել աստվածային խոստմանը, և երկնավոր ու մարդասեր հոր ավետիսին. Դու Տեր, քո անբավ ողորմության շնորհները պարգևեցիր մարդկային ազգին, ուղարկիր քո էակից ու փառակից սուրբ հոգուն մեծ կիրակի օրը, Փրկչի հարության 50-րդ օրվա լրանալուց 3-րդ ժամին, երբ նախահայր Ադամը սուրբ հոգովդ գոյացավ որպես կենդանի հոգի, աստվածային փչմամբ, ապա պտղի ճաշակումով կորստյան մատնվելով և մահանալով, այս ժամին վերստին է կենդանաստեղծվում սուրբ հոգուդ իջմամբ առաքյալների դասերի մեջ, որը հրեղեն լեզուներով երևալով նստեց նրանց վրա և նրանց լցրեց ամենաառաջ շնորհներով, խոսելով բոլոր լեզուներով, և լսողների մոտ միաձայն սպասավորելով սուրբ հոգուդ, որով և որպես առաջին ծնուն ծնելով 3000-ին հոր և որդու և սուրբ հոգու անունով, նրանք առաջինը երկրպագեցին սուրբ երրորդությանդ, որոնց հետ և մենք այսօր խոնարեցնում ենք մեր ծնկներն ու պարանոցները, և աղաչում ենք քո առաքյալների հետ, ընդունիր վերջիններիս հետ մեր և նրանց երկրպագությունը, ովքեր նույն արժանավորությամբ խորհրդաբար երկրպագել են քեզ մինչև այժմ. Լսիր մեզ, մեծ Պենտեկոստ է այսօրը, երբ սուրբ հոգիդ ուղարկեցիր ստորինների մեջ քո որդի Հիսուսի երկինք համբարձվելուց հետո, և երբ հավատով դիմում են քեզ, քո սրբության բարձունքից նայիր քո ժողովրդին, ովքեր կանգնած են քո առջև, և քո մեծ ողորմության ակնկալությունը ունեն, ուղարկիր այսօր բարերար սուրբ հոգուդ քո տաճարի և նրանում հավաքվածների մեջ, ինչպես այն ժամանակ ուղարկեցիր Վերնատանը առաքյալների մեջ, որովհետև այստեղ նույնպես քո միածին որդի մշտապես պատարակվում է, ինչպես Վերնատանը, որտեղ սուրբ խորհուրդը ավանդելով աշակերտներին բաշխեց խորհրդավոր ընթրիքի ժամանակ, և նրանց ոտքերը լվաց, և երևաց փակ դռներով Վերնատանը հարության երեկոյան առաջին կիրակի օրը, և դարձյալ 8-րդ օրը,
Եվ Պենտեկոստեի օրերի ավարտին Սուրբ Հոգի թողմի փչումով իջնելով, այն լցրեց հրով, իր մեջ Սուրբ միաբանվածներով հանդարտ. Որի համար փառավորում են քեզ, բարեր արտեր, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Հայր, և աղաչում են քեզ ամբողջ սրտով, քաղցրությամբ նա իր մեզ գթությամբ, և ողորմությամբ հիշիր քեզ ապավինացներիս, տառապածներիս ու դատապարտվածներիս, շրջիր բանսարկուի կողմից բանտված մեր ոգիների գերությունը, և կանգնեցրու ընկածներիս ու կործանվածներիս։ Աղաչում են քեզ, մարդասեր Տեր, որովհետև թեպետ և մեղանչեցինք, սակայն ավազանի արգանդից դեպի քեզ դարձանք, և դու ես մեր Աստվածը, մեզ բաց մի թող քո ձեռքից, որովհետև ունայնության մեջ նվազեցին մեր օրերը, մենք նախատվեցինք թշնամիներից, և մեզ ատողների համար ծաղր ու ծանակի առարկա եղանք, այլ հուսալով քո ողորմությանը, որ այս օրերին եղավ, հայցում են քեզանից մեր առջև բաց արա քո ողորմության դուռը, և սրբիր մեզ մեր մեղքերի կախնիկներից, տես քո ծառաների խոնարհությունը, և թողություն տուր մեր կամա և ակամա, գիտակցաբար և անգիտակցաբար կատարած բոլոր հանցանքների, քաբություն շնորհիր քո ժողովրդին, և ամենքի մաքրիր Սուրբ Հոգու զորությամբ, փրկիր մեզ թշնամու բռնությունից, և մեր կյանքը ամուր պահիր բանսարկուի չարահնար որոգայթների դեմ, խաղաղության հրեշտակին հանձնիր մեզ, դու, որ նախքան մեր հայցելը պատրաստում ես մեր պետքերը, արժանացրում ես խոստովանությամբ ու ապաշխարությամբ դառնալ դեպի քեզ, նախքան մեր վախճանը։ Սուրբ Հոգուդ ընդունելության տաճար դարձրու բոլորին, Սուրբ առաքյալների հետ և մեր անունները նրանց հետ միասին գրիր կենքի գրքում, մեզ ամենքի ժողովիր քո արքայության մեջ, վերին Սիոնում, երկնային ու բարձրագույն Վերնատանը, որովհետև քոնն է ողորմությունը, և քեզ ու քո միածին որդուն և Սուրբ Հոգուդ ենք փառք վերապարում, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից։ Ամեն։